Բան ու քչան ուզում հասկանամ ինքը երբ է ձերբա կարվել, որ ակցիաների ժամանակ։ Ինքը ձերբա կարվել է 29-ի, բան հուլիսի 29-ի դեպքերով, էլի։ Հուլիսի 20 սարի թաղի դեպքերով։ Ինքը ձերբա կարվել է բանից, խորենացից։ Խորենացից։ Հա, խորենացից ու սարի թաղի դեպքերի։ Ինչ որ բռնություն կիր արել են այդ ընթացքում իր նկատմամբ։ Իր նկատմամբ բռնություն չեն կիր արել, ինքը ուղղակի ունեմ մի դեպք, որի նկատմամբ որ բռնություն են կիր արել։ Մի դեպքեն էս օլիգոֆրենը, որը որ ժիմբիլի վերոնը շուրտվել է ձեկելու ԱՄՆ-ը, էլի, ու այդ ծանր հիվանդին, որը որ մեկ անգամ եթե դատապարտվի է, չի խոչընդոտող հիվանդություն ունի կալանքը կրելու համար, սրան վերցրել են կալանքի, ու միջնորդություն եմ գրում, ասում գոնե թողեք մայրը հանդիպի, կնիչը մերժումը, որ մենը հանդիպի, որպես ասությունները, այսինքն առանձնակի դաժան վերաբերմունք ծանր հիվանդի նկատ։ Հիմա ինքը քանի օր է գտնվում կալանքի տակ։ Դեքսը արդեն պեսակը լինի 15 օր, էլի։ Կալանավորված է։ Կալանավորված է, հա։ Դատանի որոշումը բա ոնց կայացվեց։ Դատանի որոշման ժամանակ ես չեմ եղել, արել է, այսինքն ես իրեն պաշտպանը եղել եմ, արդեն ես դատարանի որոշումից հետո դատարանի պաշտպանը եղել դատարանով, որոշումը կայացրել է, որ հա, նորմալ է, պետք է սրան կանանավորեն, պնդել են ու անցկացրել են, ուստի խնդիրը նրանում նա, որ մենք երբ խոսում ենք կալանքների սանկցիաների մասին, որոնք որ դատավորները բավարարում են, մենք պետք է հիշենք, որ նախկինում դառնում էին դատախազները առանց դատարանի որոշման։ Եթե շատ մեծ դժգոհություն կար, հանրությունը բողոքում էր, թե բոլորի կալանքի եք վերցնում, բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այն ժամանակ բավարարվում էր քննիչի վերած կալանքի որոշումների ընդամենը 65%-ը։ Մեր իրականությունում, երբ որ հետ արտոնությունը տրվեց քաղաքի սանկցիայի որոշումը տունելու դատավորներին, այսօր քննիչների վերած սանկցիաների բավարարվող տոկոսը կազմում է 96-ը։ Այսինքն փոխանակ գնային ավելի մեղմացման, որ ժամանակին այդ դատախազական ձևը 65%-ը մեջյալ ներթվում։ Հիմա այսօր դատավորների կայացած որոշումները այն դատախազներից էլ դաժան են։ Ու ես կոնկրետ այս տղայի օրինակով կարող եմ բերել, որ այս տղան տարապում է օլիգոֆրենիա, դեբիլիզմ, առանց ոչ շաքարային, շաքարային դիաբետ ծանր ձևով, այդ վերջի թվարկածս հիվանդությունը 800 կառավարության 825 որոշման 11-րդ հավելվածով նախատեսված հիվանդությունների շարքին է պատկանում, որը որ հանդիսանում է հիվանդություն իր հերթի խոչընդոտող կալանքը կրելու համար։ Այսինքն սա այն հիվանդությունն է, որը որ անգամ եթե նույնիսկ ապացուցվի իր մեղքը 225 հոդվածով երկրորդ մասին մերձագրվող արարքներում, նա միևնույն է կապանքը չի կրելու։